4 տարին մեկ դու ընտրում ես համայնքի ղեկավար կամ ավականու անդամ համաձայն տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, որը ընդունվել է ուղիղ 20 տարի առաջ։ Դու եւ քոնտրեալները իրար մասին սովորաբար հիշում եք ընտրությունից ընտրություն։ Արի տեսնենք, թե ինչ է պարտավոր անել համայնքի ղեկավարը քեզ համար, ոչ թե 4 տարին մեկ, այլ իր պաշտոնավարման ամբողջ ընթացքում։ Հոդված 27. Համայնքի ղեկավարը պետք է միջոցներ ձեռնարկի պաշտպանելու համայնքի բնակիչների իրավունքները եւ օրինական շահերը։ Պետք է ընդունի քաղաքացիներին, լսի, քնության առնի նրանց առաջարկություններն ու գանգատները, ներկасնի համայնքի շահերը այլ անձանց հետ փոխհարաբերություններում, ինչպես նաեւ դատարանում։ Հոդված 29. Համայնքի ղեկավարը միջոցներ է ձեռնարկում զինծառայողներին տանիքների սոցիալական պաշտպանվածության բարելավման ուղղությամբ, աջակցում զինծառայությունից արձակվածների, պատերազմի վետերանների սոցիալական խնդիրների լուծմանը։ Հոդված 31. Համայնքի ղեկավարը կազմակերպում է համայնքի բնակավայրերի բարեկարգումը և կանաչապատումը, աղբահանությունը, գերեզմանների պատշաճ պահպանությունը։ Վերահսկում է համատիրության գործունեության համապատասխանությունը, օրենսդրությանը և համատիրության կանոնադրությանը։ Հոդված 36. Համայնքի ղեկավարը նպաստում է նոր աշխատատեղերի ստեղծմանը, կազմակերպում վճարովի հասարակական աշխատանքներ, միջոցները ձեռնարկում հաշմանդամների, երակրողին կորցրած ընտանիքների, սոցիալապես անապահով այլ խավերի սոցիալական պայմանների բարելավման ուղղությամբ։ 4 տարին մեկ դու ընտրում ես համայնքիդ ղեկավարին։ Իմացիր, թե ինչ պետք է անի քո ընտրյալը քեզ համար։